Ֆրանսիայի Սենատի վերին պալատը կընդունի Հայոց ցեղասպանության մերժումը քրեականացնող օրինագիծը, թե ոչ, սա առաջին հերթին փորձություն է Ֆրանսիայի համար, կարծում են մեր քաղաքացիները, իսկ Թուրքիայի ճնշումներին դիմակայելը համարում Ֆրանսիայի պատվի խնդիրը։ Հայոց ցեղասպանության վերաբերյալ երևանյան այցի ընթացքում Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզիի հնչեցրած հայտարարությունները Հայաստանի քաղաքացիները չեն մոռացել։ Անպայման կընդունի։ Բոլորը զգան, որ դա իրոք ցեղասպանություն է, եւ դա իրոք ցեղասպանություն է, ուրեմն պետք է ընդունի։ Հարկավոր է, որ անպայման ընդունեն։ Մեկ հա թուրքը այսօր չընդունի, էլի մի պակալենի կանցնի, բայց էլի պետք է որ ընդունեն։ Ինձ թվում է, չէ, ճնշումը շատ է։ Իհարկե կընդունի։ Իհարկե, համոզված եմ։ Հավանականությունը մեծ է։ Ընդունի, այո, որտեղ ֆրանսիացիները շատ մոտիկ են հայերուն։ Թուրքիան այնքան փոքր երկիր է, որ չի կարա Ֆրանսիայի մոտ ինչ որ ճնշում գործադրի։ Մենակ Ֆրանսիան չի, ամբողջ Եվրոպան շուտով կընդունի։ Տաթևիկ Ազիզբեկյան, Տիգրան Բադալյան, Այփվե։